լիա ժողովրդական ժողովրդական պրակտիկայի համարումք է անհայտ բոլոր շոշափողների փակ քննարկումը։ Երևանի քաղաքապետ ընտրովի պաշտորը եւ պարտավորը բաց ճապանձի քաշեցություն ներկայացնել առաջին հերթին իր ընտրողներին։ Երկրորդ, չենք ընդունելու տրանսպորտի ծրագիրը իջեցնելու մասին որևէ լուծում, որը կիրականացվի հերպետ բյուջեի սուբսիդավորման կամ այլ փոխհատուցման եղանակով անհայտ այլ ոլորտներին ուղված ծախսերի կրճատման հաշվին։ Երրորդ, Երևան քաղաքի տրանսպորտային ցանցը գտնվում է քաղաքապետարի պատասխանատվության շրջանակներում եւ կառավարությունը իրավունք չունի միջամտելու տրանսպորտի հետ կապված խնդիրներին։ Եթե հեռակառավարությունը արդարացրեց մեր մտահոգությունները եւ փորձեց նման եղանակով լուծել առկա խնդիրը, մենք կարողանանք, որ գործադիր իշխանությունը դառնում է քաղաքապետարի կողմից ընդունված ապօրինի որոշման մասնակիցը։ Եթե կառավարությունը ամեն դեպքում ցանկանում է նպաստել խնդրի լուծմանը, ապա դրա միակ ճանապարհը հանրային եւ բաց թափանցիկ լուծումների կազմակերպումն է, որոնց շահագրգիռ կողմերի մասնակցությամբ, որոնց տեսակետը պետք է միանշանակային հաշվի առնել որոշում ընդունելիս։ Ես մենք պահանջում ենք, որ պետք է պատասխանատվության ենթարկել բոլոր այս մեղավորներին, քաղաքապետային ապօրինի որոշում ընդունողներին։ Բնականաբար քաղաքապետարան երևի թե այդքան էլ պատրաստ չեն այս պահին ընդունել այդ ուղղությունը որպես իրական։ Բնականաբար բոլոր դեպքերում իշխանությունը նման իրավիճակներում իշտ հույսը դրել է այդպես ուղղությունը նորացկության վրա։ Մի օր կաղմուկ ես, երկու օր կաղմուկ ես, երեք օր կաղմուկ ես, ուղղ կտկավորդպես կգնասկում իշտ ամենիշ մի երկը սարում։ Շատ պետք է, որ ասենք օրինակ մի մարդուցի ծուրակի օրինակ շարունակել ենք պայքարը, այնքան մինչև որ մեր պահանջները չբավարարեն ու բավարարեն մեր ցանկացած ճանապարհը, ոչ թե ենթադրենք բյուջեի հաշվին որ փոխադրության, այսինքն հարմությանը լավություն անեն հարմության հաշվին, ոչ թե ցանկացած այլ եղանակով, որը որ հաստատի խնդիրներ կստեղծի, օրենքի կամ ապել բյուջեի մնացած բաժին։ Դե թող, նախև առաջ ինքը չանա, էլ ուտելու ենթակա չի, հիմա չունի։ Իսկ այնտեղ որ դնենք ինքը կպահպանվի ու ըստ մեր քաղաքապետի ծառայության հյուրասիրություն է։ Գոնե մի օր քաղաքացիներն են իրար հյուրասիրել։ Աշ, ստացվում է։ Իսկ քաղաքապետ այդքան մարս են ծուցել։ Ինչ կա այդ տորտի մեջ? Ինչով այդ տորտը? Բանան ելակ մալինա։ Ուլիքի 50 դրամ 10 դոսներով։ Չկա, 10 դոս։ Բանան ելակ մալինա։ Այո,